Svirarak sziára péro, Sörgyid medvok csájásztáró. Հետո կարող եմ մարդկա բանակ եմ, որ իրենց ավելի ես մասն ավելի շատ եմ դազում, քան թե իմ էլի եմ։ Հե՞։ Ես ասենք, որ եկել եմ, ես պահանք որ եմ։ Ես ասենք հիմա, որ չաստում ընդհանրապես նորմալ է, բայց եմ, որ ով գիտի մարդը ինչ չաստ կարող ունի իր համար ոչ էլ է, մեզ տպավարիքում բանակ էլ է։ Ինչի էխե արամ որ ընդունեց սպիրոն դրա, բայց ինքը չի եկել նրա համար, որտեղ ինչ-որ բժշկական բանով 10 ամիս հետ եկավ, նա կարող է ինձ լինի, ինքը մյուս տարի ամռը գտել է, պետք է որ ելի։